Professor, Sie haben ihren Talent. Alles geht Fußballer in der Kombi, nicht ganz sicher. Sammeln Sie Kessel und auch Rekavore mit Mamoris. Aber ich habe hier bei Aslan Javakatan, wo alles geht die Parspan, da geht da was an. Սավեր, ես չեմ ուզում մենք հիմա ամբոպենք 2010-ի ատումները, առաջ ենք նայում, Ալաշկերտում դորեր ես կարելի ասել, բավական զգալի փոխություններ են կատարվել կազմում, հիմա ես եմ ուզում, որ այդ փոխությունների մասին կնքին տեղեկացնենք տեղադրողներին, և մի քանի խոսք արդեն 2020 թվականի մասին, այս սա դադար է հայտարարված, փետրվարի 25-ին կվերսկսվի առաջնությունը, ինչ է անելու ակում այս ժամանակահատվածում։ Մարդ ձեզ երես մի կանգամ, ուրեմն եղել են փոփոխություններ թիմի կազմում, հասնապես մի քանի ֆուտբոլիստների հետ երկկողմանի համաձայնության խզվել են պայմանագրերը, կային նրանց մեջ խաղացողներ, որոնք քիչ ժամանակ էին ստանում, կային իհարկե ֆուտբոլիստներ, օրինակ Արտուր Դիգարյանը, որը մեծ ներդրումներ է ունեցել վերջին տարիների հաջողություններում, բայց ընդհանուր առմամբ սա այն գործընթացն է, որը ամեն տարի էլ կատարվում է և անմասն չենք մնում դրանից, կլինեն նորեկներ, այսինքն գնացողներ, հեռացողներ և նորեկներ, նորմալ գործընթաց է, ինչ վերաբերում է ծրագրերին, ապա ունենալու ենք արտասահմանյան հավաք, Բելեկում, հավանաբար փետրվարին, և այդտեղ նախատեսած են ընկերական հանդիպումներ, որոնց միջոցով մենք կպատրաստենք արդեն մրցաշրջանի երկրորդ հատվածը։ Ասնալով հիմա այս քիչ վիճակ է, մրցաշրջանի առաջարկում ես ուզում եմ առաջարկությունների ընդհանուր միջոցները, որ առաջին տեղում նորին է, 28 միավորով և 27 միավոր հավաքել են 3 թիմ, Արարատ Արմենիան, Ալաշկերտը երրորդ տեղում է և Երևանի Արարատը։ Եվ կարելի է իհարկե ենթադրել, որ արդեն փետրվարին, երբ որ կվերսկսվի առաջնություն, բավական թեժ պայքար կընթանա, որտեղ բոլորն են ուզում են չեն կանդանալ։ 4 թիմ Ռեալ հավաքում է այդ դիտոսը։ Նույնիսկ 5, նույնիսկ 5 կարող են ասել։ Ամեն դեպքում վեցակը բավականին հավասար վիճակում է գտնվում, նոան մի փոքր հետեր չնայած վերջում էլի մոտեցավ, բայց որ 4-5 թիմ հաստատ պայքարել են, ընդ որում վստահաբար կարող եմ ասել, որ բոլոր թիմերը ուժեղացնեն իրենց կազմերը այս ծմերային դաթարի ընթացքում և էլ ավելի ուժեղ կներկայանան երկրորդ հատվածին, ինչեն և ավելի հետաքրքիր կդարձնեն ընդհանուր առաջնությունը և ավելի թեժ կլինի պայքարը հենց այս չեմպիոնական և իր մրցանակային տեղի համար։ Եվ բնականաբար Ալաշկերտը այդ չեմպիոնական իր ամբիցիաները մի կողմ չի թողնում։ Անպայման, չէ, մի կողմ երբեք չեն թողնում, ինչպես նշեցի, համադրումներ անպայման լինելու են այս մոտակա երկու ամիսների ընթացքում և ավելի թարմացված և ուժեղացված կազմով կներկայանանք երկրորդ հատվածին։ Գագիկ, ձեզ համար ինչպիսին է 2019-ը, դուք ո՞վ եք ձեր խաղից և 2020-ին ինչպես եք նպատակամարված։ Անընդհատ կատարելագործվելու տեղեր կան, անընդհատ փորձում ենք, աշխատում ենք, որ ավելի ուժեղ հանդես գանք, օրինակ Ալաշկերտի համար վատ տարի չէր, քանի որ մենք մինչև հիմա պայքարում ենք չեմպիոնության համար ու ամեն ինչ անելու ենք երկրորդ մասում, որպեսզի անպայման գնանք նրան, որ չեմպիոն դառնանք։ Ինչ է կարծում, ինչ է կնպաստի այդ հաջողությանը, ձեր մրցակիցներին կարող եք դուք գերազանցել։ Դե իհարկե կարող են, բոլորին էլ կարող ես գերազանցել, պրոստո պետք է լավ պատրաստվել, տրամադրվել ու ամեն խաղում դուրս գալ, ոնց որ ֆինալնի խաղ լինի, փորձել, որ հաղթել, դառնանք չեմպիոն։ Մենք մենակ դրա համար ենք պայքարում, որովհետև մեր ղեկավարությունը մեզանից ամեն տարի մաքսիմալն է ուզում, իսկ մեր մաքսիմալը դա չեմպիոնությունն է։ Գագիկ, ինչ է կարծում, ինչը օգնեց, այսպես ասեմ, էլի դանդասարակապանին Ալաշկերտի արգել հաղթահարել, որ դիվակագիչն, որը դու դա ինչ-որ տեղ տասոքով մնացին, դանդասարցին էլ և կարողացան անցնել, որովհետև Ալաշկերտը չեմ կասկածում, անպայման ուզում էր գավաթը նվաճեր, այդպես եմ։ Ինձ թվում է իրանք ավելի լավ տրամադրվեցին այդ խաղի, եթե դուք դիտել եք այդ հանդիպումը, պարզ կլիներ, որ ամեն մետրի համար պայքար էր գնում ու ինձ թվում է արժանի կերպով հաղթեցին մեզ։ Գագիկ, մենք միշտ սպասում ենք մեր պաշտպաններից հուսալի խաղ, բոլորիս մտքում դեռ կա և շատ ցավալի այդ պարտությունը մեկին նշով Իտալիայի հավաքականից։ Մեր պաշտպանական գծին և ընդհանրապես ընդհանուր այդ պաշտպանվելու ունակություններին մեր հայկական թիմերի, որտեղ դուք պաշտպան եք և երկար տարիներ խաղում եք և դուք արդերկումներ եք հանդես եկել, մեր պաշտպաններին և պաշտպանվելու այդ կարողությունների ինչն է խանգարում, ինչ եք կարծում։ Դե ամենայն դեպս այդքան էլ վատ հանդես չեն եկել պաշտպանները այս տարի, կոնկրետ 19 թվին, բայց դե լինում է խաղել, որ ինչ-որ տեղ թերանում ես, խաղում ես, դա արդեն մարզիչներն են ասում, ճիշտ ասած ես այդ հարցին չեմ կարող պատասխանել։
այդ իրանց պետք է հարցնեք, դուք ինչն է պատճառը, որ այդքան սխալներ ունի։ Ես ինչի եմ ասում, որ եթե մենք միշտ նշում ենք մեր հաղորդումների ժամանակ, որ այսօր այս ժամանակակից ֆուտբոլում առանց սոցիալի պաշտպանության ճիշտ ամբողջ թիմով արձակում ենք, պաշտպանում ենք, առանց սոցիալի պաշտպանության չի կարելի որևէ արդյունքի հասնել։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր դուք այստեղ եք եւ կիսում եք մեզ ձեր կարծիքով, ձեր տպավորությունով։ Դե պաշտպանությունը մենակ 4 կամ 5 հոգով չեն պաշտպանում, ընդհանուր թիմը պետք է ճիշտ պաշտպանվի, ճիշտ արձակվի մեր մեխանիզմային խնդիր կարող լինի, ես չեմ կարա դից ասել։ Հատուկ մասնագետներ կան, որ նայում են հավաքականի խաղերը, անալիզ են անում, իրանք կոնկրետ կարան ասեն այդ հարցի պատասխանը տան ինչու է խնդիրը կայանում։ Դավիթ, դու կարող ես ասել մեր հայազգի ֆուտբոլիստերին հոգեբանական կայունությունը պակասում է, նամանավանդ է շատ ծանր պատասխանատու խաղերի ժամանակ։ Ինչո՞ւ չի պակաս, չի պակաս։ Օրինակ ես կոնկրետ որ խաղում եմ հավաքական հոգեբանորեն խնդիր չեմ լինում, ընդհակառակ ազգի համար ես խաղում, ավելի ես տրամադրվում, տրամադրվածությունը ավելի բարձր մակարդակի վրա է։ Շատ հաճելի է ասել։ Գիտեք, իսկ մեր երիտասարդ պաշտպաններից տեսնում եք որևէ մեկին, ով հետագայում խաղ ազգային հավաքական 17-երի, 19-երի, 21-երի, 10-երի կամ ժամանակը ցույց տա։ Ժամանակը ցույց տա։ Ծանր դեպրատանաբար մենք հիմա բոլորը սպասում ենք նոր մրցաշրջանի մեկնարկին։ Ուրեմն առաջին խաղը անցկացնելու եք փետրվարի 28-ին Երևանի հետ նախատեսված, բայց ես ցույց տվեմ, որ չկայանա միգուցե։ Միգուցե այդ հանդիպումը եւ չկայանա, որտեղ Երևանը կշարունակի թե չի շարունակի, դա շատ մեծ հարց է։ Իսկ այս նախապատրաստական շրջանում արդեն կան ստուգողական հանդիպումների այդ մասնակիցները կոնկրետ պայմանավորություններ գոյություն ունեն, թե ոչ։ Նախտական պայմանավորվածություններ կան ինչպես նշեցի Բելեկի ուսումնամարզական ավակի հետ, դեռ չեմ ուզում անուններ տալ, քանի որ վերջնական փուլում չէ, երբ որ լինի անպայման կտեղեկացնեմ կառույցը, կլինեն բավականին լավ թիմեր, որովհետև միգուցե առաջին խաղում մի փոքր ավելի թույլ թիմ, այնուհետև գնալով պետք է ավելի ուժեղացնել թիմերը, որպեսզի կազմապատրաստ ներկայանանք առաջացնել։ Ինչպես միշտ ամեն շաբաթ ներկայացնում ենք 4 օր առաջ նախորդ թողարկումներ, այսօր էլ կլինի նոր թողարկումը, այնպես որ միշտ ներկայացնում ենք հիմնական այս վերջի իրադարձությունները երկրի շատ կարևոր են հայկական ֆուտբոլում։ Գնահատում եմ ընդհանուր առմամբ մեզ հիմնական ես վերջերս եմ խոսել այս թեմայի շուրջ, կարծում եմ, որ ստաբիլությունը պետք է հայկական ֆուտբոլում, այսինքն այն ծրագիրը, որը գործարկվել է եւ որով առաջ են շարժվում, լավ տենդենս է, որ շարունակվելու է, այսինքն այն ծրագիրը, որը իսպանացի մասնակիցներն էին բերել իրենց այդ Հայաստան ազգային մարզումային ծրագիրը մանկապատանեկան ֆուտբոլի համար, կարծում եմ, որ այդ շարունակական ստաբիլությունը կարող է իր պատումները տալ եւ բավականին ոչ մասնակիցներին գիտենք մենեսին, ուսում եմ, որ իր ծրագիրը այնուհետև մենք երբոր նա նույնիսկ կհեռանա, թե ուս մեկ տարի անց կարողանանք շարունակել և տարիներ շարունակ կունենանք հստակ մարզումային ծրագիր, որով նոր սերունդը կմեծանա մեր ֆուտբոլային։ Գագիկ, իհարկե ծրագրերը դա շատ լավ է, բայց եթե ֆուտբոլիստները իրենք անհատապես չեն աշխատում, ո՞ն բանակում դա կոչվում է ինքնապատրաստություն, կոսերենով սահմանափակվում։ Հիմա այս շրջանում ժամանակահատվածում դուք և ձեր ընկերները ինչպես եք պատրաստվում, երբ են ներսվելու մարզումները առաջարկել։ Դե մեզ համար կոնկրետ մարզիչները ծրագիր են ուղարկում, որ մենք լինում ենք արծաթուրթի մեջ, կոնկրետ օրինակ մի ամիսը շատ երկար ժամանակ է, որ հանգստանաս ու ոչ մի բան չանես։ Դե հա, ծրագիր են ուղարկում, մենք տվյալ ծրագրով շարժվում ենք առաջ, օրինակ հիմնականում ֆիս պատասխան դասընթացներ։ Հա, դե հնարավորություն չկա ուրիշ ձև, եւ ֆուտզալ ենք խաղում, դայագնտակով հիմնական պարապմունքներ։ Հիմնականը ֆիզիկականն է, տրինաժորում, հատուկ վարժություններ, վազքեր, դենց ենք սկսում պարապմունք։ Ասանալ է Բելեկյան, հավաքը դուք մեկնաբանելու եք կորներով, մենք կարող ենք դիտել այդ հաղորդումը, թե ինչպես է թիմը այնտեղ մարզում։ Այո, ամենայնավանականությամբ թողարկում կլինի նաև Բելեկից, որտեղ կներկայացնենք, կփորձենք ներկայացնել ոչ միայն անաշխատի, այլ նաև մեր մյուս թիմերի, մյուս թիմերի, ցանկ հնարավորինս այդ աշխիրը որտեղ պատրաստել, ինչպես միշտ, քանի որ գիտեք մեր հաղորդումը լինի այն հայկական ֆուտբոլի մասին է, եւ մի կողմ դնելով եվրոպական ֆուտբոլը փորձում ենք լավագույն ամենահետաքրքիրը այն ինչ գուցե չեն տեսնում ուրիշ հաղորդումներում ցույց տանք մենք մեր կորներ հաղորդման միջոցով։ Ֆամել, դուք ինքդ մերը դիարքե շատ լավ գիտեք, որ միշտ խոսակցություններ են գնում, թե ինչ ռեգիոններ են հանդես գալու Հայաստանը մեր առաջատար թիմերում, եւ մենք միշտ նշում ենք, որ շատ ուժեղ եւ Արսակալ ռեգիոններ չեն գալիս, հիմնականում գալիս են այս միջին կարգի ֆուտբոլիստներ։ Դուք արդեն ասացիք, որ Ալաշկերտը համալրում է ունենալու համալրվելու է։
չբացելով այդ փակագծերը, դա բարձրակարգ խաղացողներն լինելու կան որոշակի արդեն հստակ ծրագրեր։ Կարևոր հարցի մասին եք խոսում, որովհետև այո, այդ խնդիրը կա ամբողջ հայկական ֆուտբոլում, որ լեգիոներները պարտադիր պետք է բարձրակարգ լինեն, այնպես իրոք իմաստ չկա։ Այո, ավելովը տեղացիները խաղան, երիտասարդները նաև, բայց կոնկրետ եթե օրինակ նայենք մեր թիմում, հիմնականում բոլոր լեգիոներները բարձրակարգ ունեն և ապացուցում են խաղերում, բրազիլացի ֆուտբոլիստները մասնավորապես, Գուստավո Վալմենտինին, Դիագո Գալվաո միշտ սերբ ֆուտբոլիստներ են ուղեղ ունենում, կարծում եմ մեր թիմում բավականին բարձրակարգ են ֆուտբոլիստները, լեգիոներները մասնավորապես, այս դաթարի ընթացքում կարող ենք ունենալ ընդհանուր թե հայ նորեկներ և թե արտասահմանցիներ, հավաքականի թեկնածուներ և անդամներ, այնպես որ կարծում եմ ունենանք լավ համադրումներ, գիտենք միևս մեկ հետաքրքիր տեղեկություն, որ Մարկոս Պիզելին առաջ առնելու է հետաքրքրվելու, դա արդեն ինտերակցիաները հաստատ է, ճիշտ է չեն հայտարարել դեռ, բայց դեռ ընդհանուր առաջնության համար դա հետաքրքիր է, գիտենք որ Պիզելին արդեն ինքն իրենով հետաքրքրություն առաջացնել է այս նամակ։ Այս ռմբարկուններից երեքը Ալաշկերտի հենց լեգիոներն են, կարող ենք ասել որ պլան տվողն են իրենք թիմը, թե ոչ։ Դե տոն տվող ընդհանուր թիմն է մեր, այսպես ասենք, որտեղ մենք ուժեղ ենք այս թիմային խաղով, որտեղ ունենք թե ուժեղ հայ ֆուտբոլիստներ, հենց ազգային հավաքականի անդամներ, որոնք դերասեստում են տալիս, թե նաև հիանալի են գործում արտասահմանցիներ, այսինքն այդ բոլորով իրար հետ կարծես թիմ ենք մենք հենց շատ ուժեղ, չնայած որ անհատապես և իրենց հատկանիշներով ամեն մեր ֆուտբոլիստներ կարող են տվյալ խաղում հարցում ձերբացվել։ Դավիթ, դուք շատ փորձառու ֆուտբոլիստ եք, ինչպես ընդհանրապես դասավորվում են հարաբերությունները լեգիոներների հետ։ Դա շատ կարևոր հարց է, որովհետև մենք գիտենք, որ օրինակ շատ բարձրակարգ են, որ այսպես ենք ասում, top թիմերում բավական լուրջ տարաձայնություններ են առաջանում իրար հետ ֆուտբոլիստները նույնիսկ, չեմ ասում դժվար, միջեր, կան այդպիսի խնդիրներ։ Ալաշկերտում երևի մթնոլորտը բոլորովին այլ է, դա կարող ենք ասել։ Հա, մեր մոտ մթնոլորտը շատ լավ է, հիմնականում խնդիրներ չեն առաջանում լեգիոներ հայ ֆուտբոլիստների չէ, որովհետև երբ որ իրանք գալիս են, մենք ընդունում ենք մեր ընտանիք իրանց, քանի որ բոլորս մի գործ ենք անում, մենք հավաքվում ենք այդտեղ, մի գործի շուրջ չենք հավաքվում, որ ամեն մեկս տարբեր գործեր անենք, դրա համար մենք շատ լավ ենք ընդունում իրանց, օգտվում ենք ինչով կարողանում ենք, դրա համար ամեն ինչ նորմալ ընթանում, մեր մոտ խնդիրներ չեն առաջացել, այսքան ժամանակ ես ինչքան ժամանակ Ալաշկերտում եմ։ Գագի, գումնում ես անգեղ ծածկել, օրինակ ռուսական ֆուտբոլում ռուս ֆուտբոլիստները չեն ծածկում իրենց վերաբերմունքը լեգիոներների նկատմամբ, դուք գիտեք, որ նույնիսկ սկանդալային իրավիճակներ են եղել, մեր ֆուտբոլիստները գերադասում են, օրինակ ես ասեմ ձեզ, գաղտնիք ասեմ, ինձ տեղ գոհել, ոչ թե եթերով, որ նրանք խաղաժամանակ չեն ստանում, դալիս են ինչ-որ լեգիոներներ, իսկ իրանք չեն կարողանում խաղալ։ Հայաստանը դա այն երկիրը չի, որ 10-20 լիգա ունենա, դիվիզիոններ ունենա, շատ սահմանափակ են այդ հնարավորությունները, դուք ինչպես եք դրան վերաբերվում։ Հիմնականում դա ակումբի ղեկավարներն են որոշում լեգիոներ հրավիրեն, թե հայ ֆուտբոլիստներ, քանի որ այսօր Հայաստանում քիչ են թիմերը եւ բոլորը պայքարում են չեմպիոնության համար։ Իհարկե շատ հարկավոր է լավ լեգիոներներ, պրոստը կարելի է մի քիչ քանակը քչացնել, որ հայերն են շանս ստանալ։ Կոնկրետ ես կարամ իմ համար ասեմ, իմ համար տարբերություն չկա։ Եթե լեգիոները գալու է, ես ուժեղ եմ, ես եմ խաղալու, որովհետեւ ամեն մարզիչ չի ուզենա իր վատը, ով ուժեղ եղավ, նա պետք է խաղա։ Դրա համար կոնկրետ ես չեմ վախենում կոնկուրենցիայից։ Բայց ավել կարծում եմ, որ շարունակելով Գագիկի խոսքը, ասենք գոնե ասենք առաջին խմբի առաջնությունն է, քան շատ լեգիոներ համաձայն են դրա հետ, պետք չի առաջին։ Առաջին խմբում այդ էլ ավելի կարևոր է, այդ հարցը սուր դրված է, այսպես ասենք, որտեղ առաջին խմբում ստեղ էլ ինչ խնդիր է իրականում, ասեմ, մյուս կողմն էլ նայենք, ֆուտբոլիստները քիչ են իրականում հայ, եւ դա եկել է տարիներ շարունակ, այսինքն այսօր փաստի առաջ են մենք կանգնել, որ ունենք պարզապես քանակապես քիչ հայ ֆուտբոլիստ, եւ այսօր գիտենք թիմերը շատացան առաջին խմբում, 17 թիմ կա, չէ՞, գումարած 10 թիմ բարձրագույն խմբում, եւ քանակը պարզապես այն ֆուտբոլիստների, որ չունենք մենք այս պահին, չի երիկացնում թիմերին, ոչ միայն որակապես, այլև քանակապես չի բավականացնում, այսինքն այստեղ փաստի առաջ են կանգնել, ես ստիպված որոշ թիմեր, միգուցե որոշ թիմեր ստիպված, որոշ թիմեր դիտակցված դրան գնացին, բայց այդ խնդիրն է կա, բայց իհարկե կարծում եմ, որ պետք է համանախագահ գոնե առաջին խմբում, այս պայմանությամբ, որպեսզի գոնե առաջին խմբում խաղան հայ երիտասարդները, եթե այնտեղ էլ չխաղան եւ բարձրագույն եւ առաջին խմբում, այլ ավելի խորանա խնդիրը, խորանա եւ շատ խոյապես խորանա։ Այո, հիմա խնդիրը ինչն է, ուղղակ ինչի են վերում լեգիոներ հիմա առաջին խմբում, ընդհանրապես ամենանդերպս որոնք պայքարում են բարձրագույն խմբի համար, ցանկանում են ուժեղ թիմ կառուցել եւ դուրս գալ բարձրագույն խմբ, ունենք նույն Վանը, Վեստ Արմենիան, Լոկոմոտիվ այդ երեքին, եթե ես նշեմ առաջին խմբից, բավականին լավ թիմեր են, ընդ որում
Վանի պարագայում, Վանը նաև առաջին խմբում այն թիմերից է, որ պայքարում է բարձրագույն խմբի համար, բայց ունի հայ ֆուտբոլիստների կազմ։ Դա է կարևոր փաստը, ունի մարզադաշտ, ունի Վանի պարագայում ոչ մի մտավախություն չկա, թե թիմը դուրս գա բարձրագույն խմբ և միգուցե մի բան այնպես չգնա։ Ունեն երկրպագուներ, ունեն առանձին քաղաքի թիմ, կարծում եմ, որ այդ օրինակը շատ լավն է, եթե ամեն մի թիմին դրամադրվի օրինակ մարզադաշտ FFA կողմից, թեկուզ ոչ շատ հեռու, գիտենք, Օբելյան Արմավիրի օրինակ ստադիոնը վերակառուցվեց, տան ինչ-որ թիմի, որպեսզի այդտեղ երկրպագուները ունենան, կարողանան զարգացնել։ Ինձ թվում է ավելի ճիշտ է, քան բոլորը կենտրոնանան օրինակ Երևանում։ Բալաշկերտ երկուսը միշտ այդ հենց այն ասած թիմերի նույնիսկ հաղթում է։ Այո, ունենք լավ երիտասարդներ, իհարկե գիտենք երկրորդ թիմը նաև երբեմն այն ֆուտբոլիստներն են խաղում, որոնք բարձրագույն խմբում չեն ստանում խաղ ժամանակ կամ քիչ են ստանում, բայց նաև լավ երիտասարդ ֆուտբոլիստներ ունենք այսօր, որոնք մինչե մոտ ապագայում կհամարվեն գլխավոր։ Երկրորդ թիմի մարզիչներն են շատ լավ։ Այո, ես ունեմ Գագիկ Բորդուկ այդ մասին։ Սերգեյ Եզումյանը, մենք աշխատել ենք իր հետ, շատ խելացի գրագետ մարզիչ է։ Շատ նպատակամղված ու իր խաղային կոնկրետ ձեռագիրը Երևանը, ինչ-ինչ ասում, որ իր թիմը խաղան ոնց խաղա։ Գագիկ, մենք խոսեցինք Բալաշկերտի մասին եւ առաջին երկրորդ թիմերի, բայց բնականաբար մենք շատ ենք սպասում նաեւ մեր ազգային հավաքականի խաղին եւ երկրորդին։ 2020-ին, չգիտեմ, դուք կարող եք ինչ-որ բան ասել կամ մեր երկրպագուներին, ռադիոլսոներին ուսադրել, որ հայկական ֆուտբոլը այնուամենայնիվ իդեմս մեր ազգային ընտրանում ունենա ավելի հաջող երևույթներ, որովհետև 2019-ը շատ անմխիթար կերպով մեղմ ասած եզրափակվեց մեզ համար։ Ուսադրելը այն կլինի, որ մենք ամեն ինչ անում ենք, ամեն մարզման ընթացքում, խաղի ընթացքում, ամեն ինչ հավաքականում երկու անգամ ավել ենք անում, մենք ավելի շատ ենք ուզում հաղթենք, քան երկրպագուները, այդ հաստատ կարան վստահ լինեն։ Ամեն պարտված խաղից հետո էլ ավելի վատ ենք զգում, քան իրանք։ Մեր համար առաջնայինը ազգի պատիվն է, ու մենք ամեն ինչ անում ենք, թե ինչքանով աստասում, ինչքանով չէ, արդեն ժամանակը ցույց կտա այդ։ Խոսեցիք ազգային հավաքականից եւ այս տարվանից հաջորդ տարվա ակնկալիքներից, այո, նշեցիք, որ վատ ավարտեցինք տարին, դա միանշանակ այնպես է, բայց ունեինք դրական բաներ, եթե հիշենք ազգային հավաքականի ելույթները, մինչեւ մարշական բողոքսը, ու չեմ կապի դա մարշական, հենց բողոքսը շատերը, ես Աբրահամ Խաշմանյանին գիտեք, նա Արաշկերտ երկար ժամանակ մարզել է, Սամվել Շենխոն անդրադառնալ այդ հարցին, բայց բոլորը ասում են, որ խնդիր Աբրահամ Խաշմանյանն է, չէ՞, որ Դուդարյանը պետք է ավարտեր այդ ցիկլը։ Խնդիրը չի վերաբերում Աբրահամ Խաշմանյանին, որը բոլորը գիտենք, թե ունիշ խնդիրներ կային իրականում, որոնց մասին եկեք հիմա չասենք, այո, բայց միշտ ինչ որ պահ մենք ռեալ հավաքնորդեին, որպեսզի դուրս գային եզրափակիչ ու ակումբային ֆուտբոլում հիշում ենք այս տարի ամենահաջողներ պատմության մեջ, ամենաշատ միավորները, եթե չեմ սխալվում, Ավստրիայի պես երկրից մենք նույնիսկ այս լարվակատրվածքով առաջացանք ակումբային մակարդակով, դա մեծ նվաճում է, եւ ունենք, այսինքն ինչ որ բաներ ունենք, որոնց հաշվին պետք է ուսենք, որ մյուս տարի կավելացնենք, շատ տաղադրիչներ, եւ այս նոր ռեկավերացիոնով միմյանց առաջ կգնանք, Գագիկն էլ այստեղ է, ուսումնենք, որ շարունակի հրավիրվել հավաքական եւ մեր մյուս ֆուտբոլիստների հետ ուրախացնել ամբողջ ազգը։ Ուրեմն, Սամվել Եզումյանը ձեզ հարցնել եմ Գագիկին, դուք հարցազրույց եք տալիս մեկով, եւ այնտեղ հարց առաջացա, որ մեր հավաքականը մի խաղ կարող է շատ լավ խաղալ, վերակա հետո մարտել կամ ոչ ոքի խաղալ, Լիխտենշտայն, Գիբրալտար, չգիտեմ, Մալտա, այս հարցը ինչպես եք վերաբերում, մենք չկրկնենք էլ այդ խոսակցությունը, դուք երկար այդ հարցազրույց ժամանակ ձեզ պատասխանի։ Օրինակ Բոսնիան ես չէի հավատում, որ այդ փայլուն խաղը ցուցադրի մեր հավաքականը։ Եվ հետո միանգամից գնաց դեպի Անկոն։ Ինչու՞ էր հավասարակշռվում։ Մենք լավ հավաքական ունենք, դուք ճիշտ եք ասում, ու Արմեն Գյուլբուդարյանը, երբ որ գլխավորում էր ազգային հավաքականը, ինքը շատ գրագետ մարզիչ է, բոլորն էլ ճանաչում են, լավ աշխատանք է տարել հավաքականում։ Ինձ թվում է, Բոսնիայում մենք ինչքան ուժեր ունենք, դրեցինք այդ խաղի վրա, ու Լիխտենշտայնում արդեն մեր հնարավորություններից շոկ տվեցինք, ինքը չէ՞ բախտի գործոններն դա, որովհետև եթե դուք դիտած կլինեք կամպանիա խաղը, բնականաբար ահագին շանսեր ունենք, չկարողացան գրավենք մրցակցի դարպասը, իրանք միած շանսից միած գոլ խփեցին ու ոչ ոքի ավարտեց հա։ Ինձ թվում է բախտի գործոնն է շատ կարևոր է այդ տվյալ հանդիպման ժամանակ։ Ինձ տենց է թվում։ Դե, չկենտրոնանալով կոնկրետ հենց այդ Լիխտենշտայնի խաղը, դա այո, խոսել եմ արդեն շատ այդ թվում, բոլորս ենք խոսել, բայց հակերջ իրավիճակը այերկե ստաբիլության պակաս կա, որի մասին խոսեցինք արդեն, կարող ենք ամենաուժեղ թիմին հաղթել, ամենաթույլերից մեկին չհաղթել կամ
հանգիստ պարտվել, դա գալիս է այդ միջին մակարդակ կոչված ազգային հավաքականի ստաբիլ մակարդակ, որով միշտ թիմը խաղում, մեր թիմը շատ ասպես աստղով թիմ է, այսինքն կարող ենք ամենաանհավանականը անել եւ ամենահավանականը չանել, դա միշտ եղել է եւ դա միգուցե առանձնահատկություն է, միգուցե մենտալիտետից էլ է նաեւ գալիս ազգային, միգուցե ընդհանուր տարբերությունից ֆուտբոլիստների համակարգակի կա այդպիսի բաներ, բայց ունենք լավ հավաքականի, հուսով ենք, որ այս ստաբիլությունը կլինի եւ ավելի սպասելի կլինեն արդյունքները, այսինքն կիմանանք ինչ ակնկալել, միշտ այդ խնդիրն է, չգիտենք ինչ ակնկալել, երբ հաղթանակ, երբ այլ արդյունք։ Ֆուտբոլը ինձ դրանով այդ աղքի, որ չես կարող իմանալ ինչ է։ Ինտրիգա կա, իհարկե, միշտ իմանալ։ Այո, ինտրիգա միշտ կա, բայց պետք է գոնե մոտարպես պատկերացնել ինչի է ունակ թիմը, մենք չենք պատկերացնի միշտ։ Այսօր մանավանդ բոլոր թիմերն էլ արդեն կարողանում են լավ ֆուտբոլ խաղալ, զարգացել արդեն կարողանում են խաղալ, դրա համար արդեն չես չես իմանում։ Օրինակ Գագի կոքս սпасեն, որ Անդորան Ալբանիային չի պարտի արտագնախաղում, այսինքն Անդորան արդեն լուրջ քայլ է արել համաձայն արել։ Ես անկյաս պետք է ասեմ, ես չեմ օրինակ մի քիչ կասկածում եմ, թե մեր հավաքականը Ալբանիայի հետ ինչպես խաղար դրսում, Անդորայի նման կարող է այդպես հաջողության ասել, 2-2-ը դա նվաճում է սամբել, եկեք համաձայն ենք դրա հետ։ Իհարկե, չէ, մի մեր հավաքականը օրինակ այդ հարցը կա, մենք երբ որ պետք է պարզապես պաշտպանենք, մենք այդ խաղաոճը մեզ շատ դժվար է տրվում, մեզ լավ է տրվում հարցակողական խաղաոճը, հակակերպներով խաղաոճը, բայց հենց օրինակ Անդորան ինչպես է խաղում, ամբողջ թիմով պաշտպանում է երկշերտ, երաշխիք պաշտպանություն, մերը դա մեր ոճը չէ, հենց 1-1 վատ չէ լինի, նաև ինձ այդպես ինը 1 չէ լինի։ Սովորել մենք մի կարևոր ասինել անդրադառնանք, շատ հաճիվ չէ, Բագրատ Նավոյանը Ալաշկերտի սեփականատերը ընտրվել է ՀԿՊ-ի գործոնի անդամ, սա ինչ որտեղ նաև ինչ-որ գործոն է նաև ակումբի համար եւ Ալաշկերտի արժանիքների ինչ-որ ճանաչում եւ այո, իրականում մեր ակումբից երկու հոգին են իսկ Գիմարակելյանը փոխնախագահը փոխնախագահ անել է, այո, ես մոռացա, հա, երկու հոգի պարոն Նավոյանը իհարկե այն մարդկանցից է, որ արժանի այդ դերը, որտեղ այսքան տարի ֆուտբոլի համար շատ բան է արել, դա միանշանակ, եւ շատ լավ որոշում էր, դրա մասին էլ ուզում եմ խոսել, որ հենց ֆուտբոլային ակումբի ղեկավարներ կամ ներկայացուցիչներ են գործում, դա ճիշտ է, որտեղ կարողանան բարձրացնել իրենց հարցերը, այսօր նրանք են ֆուտբոլում եւ հաստատ ավելի ֆուտբոլային ճիշտ հարցեր կարողանան բարձրացնել եւ լուծել։ Նախորդ գործումի կազմի համեմատ իհարկե սա առաջընթաց է, շատ լուրջ քայլ է։ Լուրջ քայլ է, ճիշտ է, որ ֆուտբոլային մարտիկ եւ հենց ակումբներից ներկայացուցիչներ լինեն գործում։ Նո, հարգելի ներեր, մեր զրույցը մոտենում է ավարտին, երկու օրից ամանորն է։ Անկասկած մենք պետք է անդրադառնանք եւ մեր ռադիոսոներին, երկու բաժնին, հատկապես Յարգի Ալաշկերտի բաժնին, հիմա ունի ակումբը։ Իսկ այդ կազմը նաեւ երկու բաժնների ես բազմիցս ներկայ եմ եղել խաղերին, ձեր մազմադաշտում եւ տեսել եմ ինչպես են նրանք երկրորդ բաժնում ձեզ։ Դիմելով նրանց մեր բոլոր ֆուտբոլային հանրությանը, Սամվել Գագի, ինչ կասեք այս նախահամանորյան Մենք շնորհավոր ենք բոլորի գալիք նոր տարին, ցանկանանք մեր հայ ազգին ֆուտբոլային շատ մեծ հաջողություններ գալիք տարում, ու մենք էլ ամեն ինչ կանենք, որ նպաստենք դրան, թող լավ լինեն, առողջ լինեն, գնացածներ կործենք, դենց անենք, որ շատ լավ լինի, շնորհավորում եմ բոլորի գալիք նոր տարին։ Գիտենք, որ ֆուտբոլը այն սպորտաձևերից է, որը ունակ է պարզապես ժողովրդին ուրախացնել, ամբողջ ժողովուրդը կարող է ապրել այդ մի օրը, իսկ հաղթանակների դեպքում շատ ավելի երկար ֆուտբոլով, եւ հուսով եմ, որ այդ առիթները մենք շատ կունենանք, ոչ միայն ազգային հավաքական այլև ակումբները, այս տարի տեսանք, որ նաեւ ակումբների լավագույնների դեպքում մի ամբողջ մարզադաշտ գալիս է եւ ինքնամոռաց երկրպագում է, հուսով եմ, որ շատ գոլ գորալու առիթներ կունենանք նոր տարում, եւ երջանիկ կլինի ընդհանրապես մեր ամբողջ ազգը ոչ միայն ֆուտբոլով, շատ ավելի շատ տարբեր ուրախանալու առիթներ կունենան, եւ նաեւ ինչու՞ չէ, ֆուտբոլով իհարկե, որը մեր բոլորի սիրած սպորտաձևն է։ Շնորհակալություն Սանձար, շնորհակալություն Գագի, Հարգելի ռադիոսոներ, ձեռանունից շնորհակալություն եմ հայտնում Սանձար Սիկեսյանին, Մամուլի ծառայության ղեկավարին, Ալաշկերտի Գագի Դավաշյանին, Հայաստանի հավաքականի պաշտպանին եւ Ալաշկերտի առաջատար ֆուտբոլիստներից շնորհակալ ենք։ Ձեզ մաղթում եմ ամենայն բարի եւ հաջողություններ։ Չեմ կասկածում Սանձար, որ 2020-ին դուք կգաք հյուրընկալվեք, եւ ես սպասում եմ հատկապես Ալաշկերտի հաջողություններին եվրոպական ասպարեզում։ Ուզում եմ, որ դուք հանդես գաք Ձեզ ամեն
մենք էլ ենք շատ ուզում, անպայման կընկալվենք, հուսով ենք խոսանք մեր մեծ հաղթանակներից Եվրոպայում։ Արի երաճասովներ, այս հանվել ավորդում ենք ֆուտբոլային մուրակ հորդաշորը ետական ֆորդեն ազար արովացնեք երտովարդում, որ վարեց այդին Վարիդանը, այս տովարդում վերջինն է 2019-ին, արդեն կհանդիպեն հաջորդ անգամ 2020 թվականին, ձեզ մաղթում եմ և Ալաշկերտին և Հայաստանի ավակականին ամբողջ մեր հայկական ֆուտբոլին ամենայն հաջողություններ և բարիքներ գալիք տարում և ձեր ամանորներ շնորհավոր գալիք, մաղթում ենք բոլորիդ և միանում եմ ես այս բարեմաղթանքներին Սամվել Սուրքեսյանի, Գագիկ Դավաշյանի, ձեզ ամենայն բարիք և երջանիկ 2020 թվականին։ Հաջողություն ձեզ։